Հարգելի խորհրդարան, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 89-րդ հոդվածը խոսում է բացառապես համամասնական ընտրակարգի մասին։ Հիմա իհարկե կարող են լինել կարծիք, թե դա էլ է համամասնական, բայց մենք բոլորս էլ քաշ գիտակցում ենք, որ դա մեծամասնական ընտրակարգի կերպարանափոխված տեսակն է։ Նրա համար ես էլ եմ միանում իմ գործընկերների կարծիքին, որ պետքա կողմքավիարկել այս նախաձեռնությանը։ Պարզ է, որ դուք պետքա միանաք, որովհետև Ծառուկյան Դաշինքի հարգելի գործընկերների ներկայացրել այս ռազմական նախաձեռնությունը։